Բարի երեկո, Փակ TV-ի եթերում լուրերի հետքերով հաղորդումն է։ Մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, որպեսզի մեր հեռուստադիտողը մշտապես լինի տեղեկացված եւ բաց չթողնի օրվա ամենակարևորն ու բացառիկը։ Նախորդին քաոս էր Հայաստանի հասարակությունում։ Համացանցում տարածվեց տեղեկություն, թե Veolia ջուրընկերությունը մայիսի 1-ից մինչև սեպտեմբերի 16-ը ողջ երկրով գիշերը անջատելու է ջրամատակարարումը։ Մասնավորապես հայտնում էին, թե Երևանի բոլոր վարչական շրջաններում բնակիչները ջուր չեն ունենա կեսգիշերից մինչև առավոտյան ժամը 7-ը։ Ընկերությունը մանրամասն ներկայացրել էր գրաֆիկը, թե որ բնակավայրում քանի ժամով է ջրամատակարարումը անջատվելու։ Հատկանշական է, որ Veolia ջուրը որևէ բացատրություն չէր ներկայացրել։ Նախընտրական քարոզարշավի շրջանակում իշխանական պատասխանը չուշացավ, երբ նման փոփոխություն առաջացրեց հայրենակիցների զայրույթը։ Նամանավանդ նշենք այն ֆոնին, երբ ջրանջատումները վերջին տարիներին հաճախակի են դարձել։ Կառավարությունը ծավալուն հայտարարություն տարածեց նշելով, թե ճգնաժամից ելքեր գտան, եւ թե իբր կառավարության միջամտության արդյունքում ջրամատակարարման ժամանակացույցի փոփոխություն չի լինի։ Նշենք, որ Փաշինյանը վարչապետի մեդալով եւ պատվոգրերով էր պարգևատրել ջրային կոմիտեի խորհրդականին, Ջրար Փակ բաժնի տիրական ընկերության ջրամբարների շահագործման բաժնի պետին։ ԱՄՆ Իրան հնարավոր ռազմական բախման մասին խոսակցությունների ֆոնին ամերիկյան աղբյուրները գրում են, թե Թուրքիայում տեղակայված ՆԱՏՕ-ի օդային վաղ նախազգուշացման ինքնաթիռները ուժեղացրել են Իրանի օդային տարածքի մշտադիտարկումը։ Վերջին շաբաթներին այդ թռիչքների հաճախականությունը աճել է։ ՆԱՏՕ-ի տարածաշրջանային դիտարկման առաջնահերթությունները ռուսական ուղղությունից մասամբ տեղափոխվել են դեպի Իրան։ Նշվում է, թե Անկարան գնահատում է Իրանի դեմ հնարավոր հարվածի դեպքում առաջացող ռիսկերը, հատկապես փախստականների հոսքի հավանականությունը։ Քննարկվում են ինչպես սահմանին ժամանակավոր ճամբարների ստեղծման, այնպես էլ միգրացիոն հոսքերը կանխելու տարբերակները։ Միաժամանակ ընդգծում են, թե թուրքական բանակի կողմից սահմանը հատելու կամ անվտանգության գոտի ստեղծելու հարցը կարող է օրակարգ մտնել միայն Իրանում լուրջ անկայունության դեպքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները տարածաշրջանում արդեն ուժեղացրել է ռազմական ներկայությունը, տեղակայելով լրացուցիչ ինքնաթիռներ եւ ավիակիրներ։ Թուրքիան, ինչպես նաև Սաուդյան Արաբիան, հրապարակայնորեն հանդես են եկել Իրանի դեմ հնարավոր ռազմական գործողությունների դեմ։ Պոլսո հայոց պատրիարք Սահակ arczepiskopos Մաշալյանը Ավստրիայում կայացած եպիսկոպոսական հավաքի ընթացքում հանդես է եկել ծավալուն ելույթով։ Իր խոսքի ընթացքում Սրբազանը, իդեպ որին ըստ ԶԼՄ-ների դիտարկում է որպես Փաշինյանի ամենայն հայոց կաթողիկոսի նախընտրելի թեկնածու, առաջարկություն է ներկայացրել հոգևորականներին ստեղծել սինոդական կառույց, որը որպես հարթակ կծառայի եկեղեցի իշխանություն հարաբերություններում ճգնաժամից ելքել փնտրելու համար։ Նշենք, որ սինոդը դա հոգևոր բնույթի հարցերի քննարկման հավաքույթ է։ Պոլսո հայոց պատրիարքյանի Facebook-յան էջում տեղադրված է Սահակ Սրբազանի պատգամը հավաքի մասնակիցներին, որտեղ նա ասել է, թե դա կօգնի դուրս գալ ստեղծված ճգնաժամից, եւ որ նրա խոսքով Գերագույն հոգևոր խորհուրդը այսօր հեղինակազրկված է։ Փաշինյանի հակաեկեղեցական արշավին չմիացած Բյուրականի Սուրբ Հովանես եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վրթանես Քահանա Բաղալյանը այս հարցով իր մտահոգությունն է ներկայացնում, նշելով, որ Պոլսո հայոց պատրիարքը Էրդողանի ճնշման տակ է եւ որ այդ հայտարարությունը կարող է նաեւ իրենը չլինել։ Հայաստանի Հանրապետությունում գործում է թուրք-ադրբեջանական գործակալական ցանց։ Պոլսո հայոց պատրիարքը ազատ կարծիք չունի, լուրջ չէ սինոդ ստեղծելու մասին առաջարկները։ Տեր Վրթանեսի խոսքով Թուրքիայում ապրող քաղաքացիները ազատ չեն խառնվելու Հայաստանի ներքաղաքական կյանքին։ Նրանց կարծիքը պաշտպանված է անձամբ Էրդողանի կողմից։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հանդես է եկել կոնգրեսին ուղղված իր ամենամյա ուղերձով։ Նա իր ներկայիս քաղաքականությունը համարել է Ամերիկայի ոսկե դարը։ Ամերիկացի ղեկավարն այդ հայտարարությունը արել է փետրվարի 25-ին Ներկայացուցիչների պալատում եւ Սենատում երկրում տիրող իրավիճակի մասին ամենամյա ուղերձում։ Մեր ազգը վերադարձել է, ավելի մեծ, ավելի լավ, ավելի հարուստ եւ ուժեղ, քան երբևէ։ Սա Ամերիկայի ոսկե դարն է, հայտարարել է Թրամփը։ 5 ամսից էլ քիչ ժամանակ անց մեր երկիրը կնշի ամերիկյան պատմության մեջ էպիկական մի կարևոր իրադարձություն՝ մեր փառահեղ ամերիկյան անկախության 250-ամյակը։ Հուլիսի 4-ին մենք կնշենք 2.5 դարի ազատություն եւ հաղթանակ, առաջընթաց եւ ազատություն։ Այսօր մեր սահմանը անվտանգ է, մեր ոգին վերականգնված է, գնաճը կտրուկ անկում է ապրում, եկամուտները արագ աճում են, արագ զարգացող տնտեսությունը կայծակնային արագությամբ վերականգնվում է, իսկ մեր թշնամիները վախեցած են։ Մենք այժմ ունենք Ամերիկայի պատմության մեջ ամենաամուր եւ ամենաապահով սահմանը, հայտարարել է Դոնալդ Թրամփը։
Հրապարակ օրաթերթը ահազանգում է։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը գրություն է ուղարկել դպրոցներ, պահանջելով հեռացնել Արցախյան պատերազմներում անմահացած հերոսների փառքի անկյունները։ 2 տարի առաջ կրկին նման տեղեկություններ տարածվեցին, սակայն գործընթացը կանգ առավ։ Հանրության բարձրացրած աղմուկից հետո։ Այժմ կրկին տնօրեններին հրահանգված է երեխաների հետ Արցախի թեմայով որևէ զրույց, հիշատակում չանել եւ հեռացնել փառքի անկյունները։ Տնօրեններից մեկը մանրամասնեց, թե կոնկրետ ինչ բովանդակության գրություն են ստացել ԿԳՄՍ-ից։ Հորդորել են փառքի անկյուններից Արցախյան պատերազմներում զոհվածների նկարները հանել եւ միայն թողնել Հայաստանի զինանշանն ու դրոշը։ Կից գրությամբ. լավ սովորիր, որ լավ ապրես։ Իշխանությունները փաստորեն հիշատակի արժանի չեն համարում հայրենիքի համար իրենց կյանքը տված տղաներին։ Գործընթացն իրականացնելու պատասխանատվություն դրվել է մարզպետների վրա, քանի որ ասում են, որոշ տնօրեններ ընկրկում են, ամաչում են այդ ապազգային որոշումն ինքնակամ կատարել։ Երևանում հերթական ձերբակալությունն է տեղի ունեցել Փաշինյանի հասցեին այսպես կոչված վիրավորանք հնչեցնելու համար։ Ձերբակալվել է տիկտոկյան հայտնի ազդեղ Հայկ Եղյանը։ Ահազանգում է փաստաբան Ռոման Երիցյանը։ Նախաձեռնվել է քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով։ Խոսքը վերաբերում է տիկտոկի հարթակում հայտնի գործիչ Հայկ Եղյանի կողմից Նիկոլ Փաշինյանին հասցված այսպես կոչված վիրավորանքին։ Քաղաքացին 2 օր է գտնվում է ձերբակալվածների պահվան վայրում, իսկ վաղն էլ պարզ կլինի, թե միջին ծանրության ենթադրյալ արարքի համար ինչ դիրքորոշում է ցույց տալու քննչական կոմիտեն, արդյոք քաղաքացուն ներկայացնելու են դատարան, կալանավորելու նպատակով եւ թե ինչ մոտեցում է ցուցաբերելու անձամբ դատարանը։ Եվ խոսքը վերաբերվում է տիկտոկյան հարթակում հայտնի Հայկ Եղյանի կողմից Նիկոլ Փաշինյանին հասցված վիրավորանքին։ Ինչ որ կուսակցության նախագահ այդ փաստի կապակցությամբ ներկայացրել է հաղորդում, նշելով, որ վաղը կարող է Հայաստանի Հանրապետության վարչապետը ինքը լինել եւ իր համար անընդունելի է, երբ որ վարչապետին վիրավորում են ու քննչական կոմիտեն առանց հապաղելու քաղաքացուն ձերբակալել է եւ նախաձեռնել քրեական վարույթ 297-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով։ Այս պայդրությամբ քաղաքացին արդեն 2 օր է շարունակ գտնվում է ձերբակալվածների պահման վայրում, իսկ վաղն էլ պարզ կլինի այս միջին ծանրության ենթադրյալ արարքի համար ինչ դիրքորոշում է ցույց տալու քննչական կոմիտեն։ Հայկ Եղյանին կարելի է անդերապահորեն համալրել այս պայդրությամբ քաղաքական հետապնդման ենթարկվող անձանց ցուցակում եւ այս մասին պետք է հրապարակային խոսել, բարձրաձայնել այս հարցը, բարձրաձայնել այս խնդիրը, որովհետեւ ես վստահ եմ, որ Հայկ Եղյանը այս պայդրությամբ պետք է իր ձերբակալվածի կարգավիճակով հանդերձ համարվի քաղբանտարկյալ։ Որովհետև մարդը ընդամենը իր քաղաքական խոսքը կոշտ եւ կոպիտ արտահայտելու համար ենթարկվում է փաստացի քրեական հետապնդման եւ այս պայդրությամբ ձերբակալված է։ Ձերբակալված է, գործով է զբաղվում է Վարդենիսի քննչականը։ Կրկնում եմ, վաղը պարզ կլինի այս միջին ծանրության ենթադրյալ արարքի համար քաղաքացուն տանում են դատարան կալանավորման նպատակով թե ոչ եւ ինչ մոտեցում է ցուցաբերում դատարանը։